Նյարդային ու սրտանոթային համակարգերի խնդիրներ, առիթմիա, սրտխփոց, թուլություն, արյան ճնշման բարձրացում, ատամների էրոզիա և կարիես։ Այս ոչ ավարտուն ցանկը դեռահասների շրջանում այդքան տարածված էներգետիկ ըմպելիքների վտանգների մասին է։ Եվ ընդհանրապես դեռահասային տարիքում, երբ որ շարունակվում է ուղեղի զարգացումը, ինքը նաև շատ վատ է անդրադառնում այդ զարգացման տեսանկյունից, որովհետև չի թողնում, որ ուղեղի մեջ այդ նյերոնային կապ լավ ստեղծվեն։ Հնարավոր այս խնդիրներից շատերի մասին 17 տարեկան Ռաֆին գիտի ու զգացել է, բայց ասում է էներգետիկ ըմպելիքներից լրիվ հրաժարվել չի կարողանում, թեպետ աշխատում է շատ չօգտագործել, սովորաբար դրանք խմում է, երբ սուրճի հնարավորություն չունի։ Հիմնականում առաջի կումից է լինում ամենաուժեղ ազդեցությունը, միանգամից ինքը խփում է գլխիդ, իր մեջ այդ նյութերը, քանի որ շատ են ու հիմնականում ամբողջը քիմիա է, այնց միանգամից խփում է վրդ ու մտասակ տհաճ զգացողություն է, երբ որ գլուխդ ինչ-որ առանց պատճառի սկսում է պտտվել, հատկապես շոկ օրերին, ասենք չես կարողանում շատ անգամ ոտի վրա կանգնես մնաս, սրտիդ աշխատանքն է արագացնում, միանգամից խթանում է, ոնց որ սկսում է օրգանիզմդ ավելի ինտենսիվ աշխատել։ Ու ինչքան էլ գիտակցում է, որ ցանկալի արդյունքը չի ստանում, հակառակը ինքնազգացողությունը վատանում է, օրգանիզմը կտրուկ տատանումների է ենթարկվում, մեկ է ամսական 2-3 անգամ դիմում է էներգետիկ ըմպելիքներին։ Դե, էդ էլ ես չեմ հասկանում, ու ինքը իր մեջ կաֆեին ունի, ինքը կախվածություն է առաջացնում։ Էներգետիկ ըմպելիքը կարող է կախվածություն առաջացնել թե իրենից և թե ալկոհոլից, որովհետև օգտագործողները հաճախ ավելի ու ավելի սուր զգացողություններ են ուզում և սկսում են էներգետիկ ըմպելիքին ալկոհոլ խառնել։ 2000-ականների սկզբին էներգետիկ ըմպելիքները մեզանում գրեթե տարածում չունեին ու բուժհաստատություններից մեկի կողմից պարբերաբար իրականացվող դպրոցահասակ երեխաների առողջության վարքագից հետազոտության ժամանակ այդ հարցին չէին էլ անդրադառնում, բայց արդեն 2017-ից ներառել են հարցաշարում։ Պարզվել է, որ 11-ից 15 տարեկանների 15%-ը շաբաթական առնվազն մեկ անգամ օգտագործում է էներգետիկ ըմպելիքներ։ 22 թվականի տվյալները այս պահին մշակման փուլում են, ես վստահ եմ, որ այդ թիվը շատ-շատ անգամ ավելացել է, որովհետև այսօր նույնիսկ փողոցում աջուձախ տեսնում ենք երեխաներն են առնում, իսկ ինչնա ցավալի, շատ դեպքերում ծնողներն էլ են գնում և երեխաների համար տալիս են, մտածելով, որ դա պարզապես ըմպելիքա, որը քաղցրա, զովացուցիչը, չհասկանալով կամ չիմանալով ինչպիսի վտանգներ կարող են ունենալ։ Բոլոր էներգետիկ ըմպելիքներն ունեն գրեթե նույն բաղադրությունը։ Դրանք պարունակում են մեծ քանակի կոֆեին, գլյուկոզա, տաուրին և մի շարք այլ քիմիական ծագման նյութեր։ Այսպիսի ըմպելիքներում կոֆեինի քանակը 4-5 անգամ գերազանցում է սուրճի մեջ եղած քանակին։ Ընդ որում, էներգետիկ ըմպելիքներում առկա գազի շնորհիվ օրգանիզմը ավելի արագ է յուրացնում կոֆեինը, իսկ տաուրինի պարունակությունը գերազանցում է օրգանիզմի օրական պահանջը մոտ 250 անգամ, որի բացասական ազդեցությունը ևս հետազոտված չէ։ Հոգեկան առողջության խնդիրներին կարող է նպաստել, որտեղ եթե ինքը անընդհատ կաֆեինի մեծ քանակով օգտագործում, ավելի դյուրակրկիրա լինում, ավելի անհանգիստ է լինում, ավելի կարող է կարվարար լինել, և բացի դրանից այդ նույն ըմպելիքների մեջ մեծ քանակով շաքար է պարունակում, եթե անընդհատ այդ մեծ քանակով շաքար են օգտագործում, դա նաև կարող է բերել ավելորդ քաշի ավելացմանը, հետագայում բերել ճարպակալմանը։ Առողջապահության նախարարությունում նույնպես դեռահասների շրջանում էներգետիկ ըմպելիքների տարածումը լուրջ խնդիր են համարում, նաև ընդգծում, որ այդ ըմպելիքները գովաստվում են որպես առողջարար լավ բան, որպես վիտամինների ու էներգիայի աղբյուր, թեպետ սննդարար ոչ մի արժեք ու ոչ մի օգտակարություն չունեն։ Մենք գիտենք, որ կոֆեինի երկարաժամկետ օգտագործումը կարող է կոգնիտիվ խնդիրների բերել, երեխաների ընկալունակության, սովորելու ունակության խանգարման կամ տագնապային իրավիճակների բերել։ Նախարարության պաշտոնյան նշում է, որ վերանայվել են երեխաներին դպրոցներում առաջարկվող սննդի չափորոշիչները և կոֆեին պարունակող արտադրատեսակների վաճառքը մինչև 12 տարեկաններին արգելված է, իսկ էներգետիկ ըմպելիք ընդհանրապես չի թույլատրվում։ Հայաստանում ուսումնասիրություն չկա, թե էներգետիկ ըմպելիքների օգտագործումն ինչ խնդիրների է հանգեցրել երեխաների շրջանում, ինչպես է ազդել նրանց առողջության վրա կամ վարթացման պատճառ դարձել։ Հետևանքները մենք հետո կտեսնենք։ Մենք ուղղակի գիտենք ազդեցությունը այդ կոֆեինի, իր մեջ պարունակող այլ նյութերի, տաուրին, գուարանը, տարբեր տոնուս առաջացնող նյութեր է պարունակում և բարձր շաքարներ է պարունակում, և այդ էներգիան ստանալուց հետո երեխաները սննդարար նյութեր արդեն չեն ստանում։
ախորժակի անկումա լինում եւ չեն ստանում այն, ինչ որ իրենց անհրաժեշտ է։ Բժիշկ Մելքումովայի խոսքով նման հետազոտություն անցկացնելու համար պահանջվում են մեծ ռեսուրսներ ու ժամանակ, բայց կա այլ երկրների փորձը եւ գիտահետազոտական հիմքով բազմաթիվ հոդվածներ։ Նշում է, որ ինքն էլ մասնագիտական գործունեության ընթացքում տեսնում է, որ երեխաների շրջանում շատացել են սրտանոթային ու նյարդային խնդիրները, թեպետ պնդել, որ դա էներգետիկ ըմպելիքների հետևանքով է, հիմքեր չկան։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Ալխազ Ղազարյանի գլխավորությամբ մշակվել է օրենսդրական փաթեթ, որով առաջարկվում է արգելել մինչև 18 տարեկաններին էներգետիկ ըմպելիքների վաճառքը, սահմանափակել գովազդի հնարավորությունները, նաև սահմանել վարչական պատասխանատվություն սահմանափակումներն ու արգելքները խախտելու համար։ Պատգամավորն ասում է, նախաձեռնության պատճառ են դարձել ծնողներից ստացվող ազդակները։ Ծնողներից շատ ստացանք նման բողոքներ, որ երեխաները անընդհատ օգտագործում են էներգետիկ ըմպելիքներ, նկատում են ինչ-որ վարքի փոփոխություն երեխաների եւ անհանգստացած են այդ առումով, ու հատկապես երբ որ ուսումնասիրեցինք էներգետիկ ըմպելիքների տարաները, այնտեղ եւս հստակ նշված է, որ մինչեւ 18 տարեկան դպրոցականների, երիտասարդների համար արգելվում է, խորհուրդ չի տրվում ավելի շուտ օգտագործել էներգետիկ ըմպելիքները։ Միջազգային փորձի ուսումնասիրությունն էլ ցույց է տվել, որ շատ երկրներում էներգետիկ ըմպելիքների վաճառքը կամ արգելված է, կամ սահմանափակված տարիքով։ Օրինակ Դանիայում, Նորվեգիայում, Թուրքիայում, Իսլանդիայում, Ուրուգվայում բացարձակ արգելք կա։ Հունգարիայում կոֆեին պարունակող էներգետիկ ըմպելիքների վերաբերյալ կիրառվում է հանրային առողջության հարկը։ Մինչև 18 տարեկաններին էներգետիկ ըմպելիքներ չեն կարող վաճառել ԱՄՆ որոշ նահանգներում, Լատվիայում։ Ֆրանսիայում դրա վաճառքն օգտագործումը դպրոցի տարածքում է արգելված։ Հայաստանում անչափահասներին ալկոհոլային խմիչք ու սիգարետ վաճառելը արդեն իսկ արգելվում է, բայց վերահսկողության բաց կա։ Արդյոք եւս մեկ սահմանափակումը ուղղակի չի մնալու թղթի վրա։ Պատգամավորն ասում է, մտածում են նաեւ վերահսկողությունն ավելի արդյունավետ դարձնելու գործիքներ մշակելու ուղղությամբ։ Մտածում էինք նաև այս առումով կարող է լինի բաց թողումներ, բայց դա մնավ հիմք չի հանդիսանում, որպեսզի օրենքով չսահմանափակենք եւ հետագայում էլ հետամուտ լինենք, որ հնարավորինս վերահսկողությունը խիստ լինի այս առումով։ Օրենսդրական փաթեթի քննարկումը պատգամավորի նախաձեռնությամբ հետաձգվել է, հավանաբար մինչև սեպտեմբեր։ Նպատակ ունի գիտական հիմնավորումներով հարստացնել այն, ու քանի որ արտադրողն ինքը էներգետիկ ըմպելիքի տարայի վրա շեշտում է անչափահասների օգտագործման անցանկալիության մասին, Ալխազ Ղազարյանը վստահ է, որ անհրաժեշտ հետազոտությունների արդյունքներ գտնելը դժվարություն չի ներկայացնելու։ Աննա Զախարյան, Հովհանես Քյուրքչյան, Ժիրայր Հաբեթյան եւ Ռուբեն Մնացականյան, Կիրակնորյալ ուրեր։